Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ Իսրայելում բնակվող մեր հայրենակից Մաքսիմ Սարգսյանի հետ։ Ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիկին, արդեն հայտնի է, որ Իսրայելը հարձակվել է Իրանի վրա եւ արդեն տեղեկությունների համաձայն Իրանն է պատասխան հարվածներ հասցնում։ Մաքսիմ, բարև ձեզ, խնդրեմ ներկայացնեք ինչ իրավիճակ է հիմա Թել Ավիվ, որտեղ գտնվում եք, Իրանի կողմից արդեն հարվածներից պարզ է ինչ հետևանքներ են եղել։ Բարի ուշ գիշեր, մեզ մոտ արդեն ամեն դեպքում իրավիճակը այս պահին արդեն բավականին հանդարտ է, բայց ամեն դեպքում մարդիկ դրսում են, հա, ամեն դեպքում այն փողոցում, որտեղ որ ես եմ բնակվում, բոլորն են դրսում, այս պահին օդային տագնապ չկա, հրթիռներ չկան, բայց ունենք այսպիսի ծանուցում բանակից, որ ապաստարանները լքել կարող ենք, բայց ամեն դեպքում աչալուրջ պետք է լինել ու պատրաստ լինել ամեն վայրկյան նորից մտնել ապաստարաններ։ Այս պահին լուռ է, մինչև այս եղած հարձակումից կա տեղեկություն, որ մոտավորապես 7 հրթիռ ամեն դեպքում ընկել է, հա, հասել է իրանց թիրախին։ Այս պահին էս է ինֆորմացիան, որը որ կա։ Իսկ ինչ է, որ օբյեկտներին են հարվածել, արդեն հայտնի է քաղաքացիական բնակչությանը։ Այս պահին հայտնի է, որ հրթիռներից մեկը բնակելի շենքին է հարվածել։ Ամեն դեպքում պաշտոնական տեղեկատվություն չկա, բայց ըստ վիդեոների, որոնք որ Telegram-ում արդեն տարածված են, մեկը բավականին մոտ է ընկել գլխավոր շտաբին, ինչը իզարմանս ինձ է, որովհետև այնտեղ հսկվող ու պահպանվող տարածք կա ու նաև հոբ համակարգ կա, բայց իզարմանս բոլորի նաև, հա, այստեղ մենք շփվում ենք, նաև ապաստարանում բոլորս միասին ենք շփվում ենք, բոլորն են զարմացած, որ հենց այդ տարածքում հրթիռը հասել է թիրախին։ Բայց պաշտոնական այս պահին դրա մասին չի խոսվում, ինչքան դա ճիշտ։ Ասվում է, որ մի թիրախախոցվել բնակելի շենք, բայց անկում կա 7 հրթիռի անկում։ Նաև հեռուստաաշտարակի վնասման մասին է խոսվում, հայտնի է դա արդեն իրավիճակ է։ Դեռ այս պահին, ճիշտ ասած, հեռուստաաշտարակի կոնկրետ վնասման մասին գիտեմ, բայց տարածքը ես էջումս նաև հրապարակեցի, հա, վիդեո հենց այդ ուղիղ հրթիռի անկման տեսանյութը, ու դա հենց այն տարածքում է, որտեղ որ գլխավոր շտաբն է։ Այսինքն գուցե եւ հենց այդ անկումից նաև վնասվել է հեռուստաաշտարակը, որտեղ իրենք բավականին մոտ են։ Եվ սահմանափակումները երկրում արդեն երբ վանից են, այն պահից, երբ արդեն Իսրայելը հարվածեց Իրանին, թե երբ արդեն տեղեկություններ եղան, որ Իրանը պետք է պատասխան տա, զգուշացումներ երբ վանից բնակչությունը սկսեց ստանալ։ Սահմանափակումներ ստացել ենք 3 գիշերվանից, երբ Իսրայելը սկսեց հարվածել Իրանին, մենք ինքներս, հա, ընկերներով երեկույթ էինք, փարթի էինք, ու սկզբում եղավ օդային տագնապ, որից հետո եղավ ծանոթում բոլորիս հեռախոսներին, որ պետք է անհապաղ ապաստարաններ մտնել, ու արդեն ինֆորմացիոն դաշտում հայտնվեց այն տեղեկությունը, որ Իսրայելը հարվածել է Իրանին։ Դրանից հետո փակվեցին բոլոր զվարճանքի վայրերը, որևէ տեղ որևէ բան չկար, դրանից հետո արդեն հաստատվեց կանոնակարգ, որ արգելված է բոլոր տեսակի հավաքներ, անգամ սինագոգներում, հա, աղոթքի համար որևէ տեսակի ցանկացած տեսակի հավաքներ արգելված են ու մինչև հիմա դեռ դա ուժի մեջ է։ Այս պահին միակ սահմանափակումը որ կա, այսինքն փակ են ծովափները, ցանկացած տեսակի մարդկային կուտակումները արգելված են, միակ սահմանափակումը որ կա, դեռ դա է։ Իսկ բնակչությանը վտանգներ սպառնում է, այսինքն կա քաղաքը լքելու խոսակցություններ, մտադրություններ, թե ոչ։ Չէ, նման խոսակցություններ չկա, վտանգ կարծում եմ բնականաբար սպառնում է, որովհետև հրթիռներն ամեն դեպքում շատ են, հա, այս պահի դրությամբ կա տեղեկություն, որ շուրջ 300 հրթիռ է արձակվել, ու իրենք ամեն դեպքում Գազայից եկող այդ ինքնաշեն հրթիռները չեն, հա, իրենք ամեն դեպքում ավելի լուրջ հրթիռներ են ու ինչպես արդեն տեսանք, այս դեպքում 300-ից
այս պահին ունեցած տեղեկություններով 7-ը հասել են իրենց սիրախներին։ Ուստի վտանգ ամեն դեպքում կա, բայց քաղաքը լքել, երկիրը լքել կամ որևէ նման բան, ամեն դեպքում այնտեղ, որտեղ ես եմ բնակվում, նման խոսակցություններ չկան։ Անգամ հիմա ես ապաստարանի մոտ եմ, հա, ու ապաստարանում, որտեղ որ ես էի, մարդիկ այսպես adekvat մոտեցում ունեն այն ամենին, ինչ որ կատարվում է։ Նու սա նոր չի, հա, այստեղ ժողովուրդը բավականին պատրաստ է թե օդային տագնապներին, թե հրթիռային հարձակումներին։ Ու մարդիկ ուղղակի դուրս են գալիս ապաստարան, մինչև կավարտվի, դուրս կգան ու վերջ։ Այսպես, այսինքն գլոբալ առումով մարդիկ բավականին adekvat մոտեցում ունեն կատարվողին, հասկանում են ինչ է կատարվում ու վտանգ կա, բայց հանգիստ են։ Չկա տագնապ, չկա խուճապ ու պարզապես մտնում ենք ապաստարաններ, սպասում ենք մինչև համապատասխան ծանուցումը գա, որ կարելի է դուրս գալ ու վերջ, այսքանը։ Իսկ Իսրայելում ապրող կամ հայերը դու քո շրջապատում եթե անհրաժեշտություն կա հայաստանյան դիվանագիտական կառույցների հետ կապ հաստատելու հնարավորություն ունեք, թե ոչ։ Այս պահին անկեղծ ասած որևէ տեղեկություն չունեմ այդ մասին, որովհետև ամեն ինչ ամեն դեպքում սկսվեց 3 գիշերը ու այսօր ուրբաթ է այստեղ աշխատանքային կիսատ օր էր, որից հետո չի աշխատում ու դեռ պաշտոնական հայտարարություն ինքս չեմ տեսել, գուցե եւ կա, բայց կարծում եմ եթե լիներ նու կիմանայի։ Ամեն դեպքում տագնապ չկա դեռ, հա։ Ի սկզբանե արդեն մի քանի օր առաջ խոսվում էր, որ կա հնարավոր ամեն դեպքում դեռ մի քանի օր առաջ արդեն խոսվում էր, որ հնարավոր է լինի այս հարձակումը ու կարծես թե բոլորը հոգեբանորեն պատրաստ են սրան։ Այս պահին որևէ նման տեղեկություն չունեմ։ Հետագայում գուցե եւ լինի, գուցե եւ չլինի, չեմ կարող ասել։ Այս պահին չկա ու կարծում եմ անհրաժեշտություններ չկա։ Եվ հիմա ինչ են խոսում, նոր հարձակումների մասին տեղեկություններ կան, թե ոչ։ Վերջին ծանոթությունը, որ ստացանք բանակից, դա այնտեղ ասվում էր այն, որ ապաստարաններից դուրս գալ կարելի է, բայց հեռվանալ ու հանգստանալ, հա, կարծել, որ ամեն ինչ ավարտվել է, ոչ։ Այսինքն սպասում ենք։ Հնարավոր է, որ լինի նոր հարձակում, սա է վերջին տեղեկությունը, բայց երբ կլինի թե չէ, հստակ այս պահին տեղեկություն չկա, իմ կարծիքը, որ կլինի։ Եվ խաղաղ բնակչությունը, գոնե ձեր շրջապատում, կամ դուք հենց ինչ եք մտածում, պետք է սա, պետք չէր, բնակչությունը ինչ դիրքորոշում ունի, այնքանը որքանին հասցրել եք դուք ծանոթանալ։ Ես իմ անձնական կարծիքը չասեմ, բայց այնքանով ինչքանով որ հասցրել եմ ծանոթանալ հենց տեղացի, հա, քաղաքացիների կարծիքին, մարդիկ աջակցում են իրենց ղեկավարությանը, կարծում են, որ եթե ղեկավարությունը ճիշտ է գտել այս պահին անել այս գործողությունը, ուրեմն ժամանակն էր դա անելու։ Բնականաբար ոչ բոլորն են այդպես կարծում, ոչ բոլորն են աջակցում, բայց ամեն դեպքում մարդկանց հետ ինձ էլ, հա, հետաքրքիր էր հասկանալ, թե մարդիկ ինչ են մտածում, ինչ կարծիք ունեն այս ամենի մասին։ Ամեն դեպքում այն մարդիկ, ում հետ որ զրուցել եմ ինքս, աջակցում են այս ամենին։ Ըմբռնումով են մոտենում կառավարությանը, ըմբռնումով են մոտենում այս գործողությանը, որ կատարվում է հիմա, այս պահին իմ շրջապատում սա է։ Իսկ չկա դժգոհություն հակակառավարական ցույցեր սկսելու տրամադրություններ։ Կարծում եմ կլինեն, որովհետև մինչև սա էլ եղել են, կարծում եմ կլինեն։ Այս պահին նման տեղեկություն ամեն դեպքում ես ինքս չունեմ, բայց կարծում եմ կլինեն։ Շնորհակալություն իրավիճակի մասին տեղեկություն փոխանցելու համար, Մաքսիմ։ Շնորհակալ եմ կապի համար։